Նախ այդ որ իշքան քվյարկող եղել է այդքանը պետք է դուրս գա փողոց, այդ տրամաբանությամբ թող Վահա Նիկոլ Փաշինյանը հանրավականի ու 680 000 մարդ հանի փողոց։ Եթե հանեց 10 000 մարդ, ուրեմն ֆիքսում ենք, որ իր աջակիցների թիվը այդքան է։ Այսինքն, այս տրամաբանությամբ, որ ինչքան քվե են տվել այդքան մարդ պետք է դուրս գա փողոց, եթե այդ տրամաբանությամբ առաջնորդվենք, Նիկոլը գոյություն չունի, որովհետև ինքը աջակից չունի, մնացել է ոստիկանների ու իրանը սպասարկող ինչ-որ խմբերի հույսին։ Իսկ ինչ վերաբերում է խորհրդարան գնալու, մարդիկ ձեզ տվել են քվե, ձեզանից ունան ակնկալի։ Մեր քվեարկողների ուղերձը մեզան շատ հստակ է։ Մենք 1 տարի առաջ այս օրերին ինչ ենք, ինչ օրակարգ ենք առաջարկել մեր ընտրողներին։ Ասել ենք, մենք ձգտում ենք ուժեղ Հայաստան կառուցելու, արժանապատիվ խաղաղության հասնելու, դրա համար անհրաժեշտ է իշխանություններին հեռացնել, ապահովել Հայաստանի անվտանգությունը, հասնել Արցախի ինքնորոշման իրավունքին։ Հստակ ձևակերպել ենք, մարդիկ մեզ քվե են տվել դրա համար։ Այսօր մենք սպասարկում ենք մեր ընտրողների օրակարգը և գնում ենք այդ ուղերձը և տված քվեն ու մեր ընտրողների նաև առաջնահերթ շահերը պաշտպանելու։ Մեզ չեն մարդիկ այդ մանդատը տվել, որ գնանք խորհրդարանում, 1 տարի մենք փորձել ենք այդ ճանապարով և հնարավորին ամեն ինչ արել ենք, բայց հիմա հարցը ասել է մեր իրավիճակի, երկիրը գտնվում է այնպիսի մի հանգրվանում, որ այս փուլում գնալ խորհրդարան, իրենց հետ զբաղվել ինչ-որ շոուներով, գտնում ենք անիմաստ։ Թիվ 1 Հայաստանի խնդիրը անվտանգությունն է, այդ որ ասում ենք բանակի հարցեր ենք քննարկում, իրենք, մենք շատ փորձեր ենք արել հարցեր քննարկելու։ Այս ամեն ինչը ունի ներքաղաքական նպատակ։ Երբ որ մենք հասկանանք, իրենք 1% ցանկություն ունեն բանակը վերականգնելու, այդ առաջարկությունները լսելու, համատեղ քննարկումներ անելու, նման բազմաթիվ փորձեր եղել են։ Պատերազմի ուսումնասիրման հանձնաժողովի գործունեությունը ձեզ վկայություն։ Այսինքն, իրենց ցանկացած քայլ ունի 1 նպատակ՝ բանակը քաղաքականացնել, որպեսզի իրենց իշխանությունը լինի լիարժեք և ծառայի իրենց իշխանության պահպանությանը։ Բոլոր քայլերի տրամաբանությունը դա է, հետևաբար մենք ընդեղ անելիք չունենք, ակնհայտ է, որ կա քաղաքական ճգնաժամ և այս ճգնաժամը որևէ կերպ չի հաղթահարվելու, մինչև սրանք չհեռանան։ Վստահ եք, որ մեր ընտրողների ցանկությունը այսօր նա չի, որ գնանք խորհրդարան և զբաղվենք երկրորդական հարցերով։ Մեր ընտրողների ուղերձը նույնիսկ ավելի շատ ծայրահեղ ու վճռական գործողությունների կողմնակից են, քան այն, ինչ որ հիմա մենք անում ենք։ Հետևաբար օրակարգ այսօր փողոցում է, հարցերը լուծվելու են այդ ճանապարհով և մենք պարտավոր ենք թափտանք շարժմանը և հասնենք այն նպատակին, որը հայտարարել ենք։ Այլ տարբերակ, այլ ճանապարհ այլևս չկա։